լրիվ ցեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ռազմավարությունը սեմինար դասախոսություն օր 7 Արևմտյան Հայաստանի բաղիչի մեջ կբայքարին 3.5 մետր ցյունի շերտի թեմ Իրանի արտաքին գործոստ նախարարության ղեկավար այցելել է Երևան Անհայտանցեր Ալիևի ներդուներու բադերոն ռասիստական քրություններ գդարածեն Թուրքիայի մեջ ավիրվերեն հերթական հայկական եկեղեցին 2021 թվականին կընդլայնվի հայկական վիրտուալ կամուրջը ծրագիրը այսօր Դիգրան Մանսուրյանի դարեթարցն է հարցազրույց պրոֆեսոր Սամուել Հակոբյանի հետ Եվրախորհրդարանի առաջարկ Արցախի անկախության հետ կապված Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աղաբրամյանը սեմինարի 7-րդ օրը ներկայացուց Եվրախորհրդարանի մոտեցումները եւ առաջարկները, որոնք վերաբերվին հայերուն։ Նախագահ Աղաբրամյանը հիշեցուց Եվրախորհրդարանի ընդունած ցեղասպանության մասին որոշումը, որտեղ հստակ նշված է, որ թեև Եվրախորհրդարանը կընդունի 1915-1917 թվականներուն հայերու թեմ գդարված ցեղասպանությունը, այնուհանդերձ հայերը իրավունք ունին որևէ պահանջ ներկայացնելու Թուրքիո թեմ։ Վերլուծելով Եվրախորհրդարանի գոմի ընդունված այս որոշումը, նախագահ Թիմեթ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորներուն Կառավարության եւ աշխարհասփյուռ հայությանը չընդունիլ այս կետը եւ թիմումներ ներկայացնել բոլոր երկիրներուն, ինչպես նաեւ Եվրախորհրդարանի պատգամավորներուն, որբեսի վերանայվի այս նախագիծը։ Ինչպես նաև նշեց, որ այդ կետի մեջ պետք է ընդգրկել Արցախի թերևս 1920 թվականին Ասկերու լիգայի որոշումով հաստատված Հայաստանի մաս կազմելու հանգամանքը։ Անդրադառնալով Արցախի նախագահի Արցախը անկախացնելու քաղաքականությանը, հիշեցուց, որ թերևս 1920 թվականին Արցախը պատմական Հայաստանի մաս կգազմե եւ գարիք չունի անկախանալու, եւ ընդհանրապես հիմա դարվող քաղաքականությունը մեծամասամբ այնքան էլ ճիշտ չէ, քանի որ պետք է գնալ միասնականության, այլ ոչ թե անչադողականության գաղափարով, հիմք ունենալով Արևմտյան Հայաստանը։ Սեմինարի ժամանակ կնարգվող ռազմավարական մշակումներ են մեկի մեջ կսվի։ Պետք է աշխատանք դանել հայկական պետության ամբողջականության պահպանման համար, իսկ վարչապետ Սեդա Մելիքյանը ընդգծեց խորհրդարանի պատգամավորներու թերը այս կարևոր գործին, առաջարկելով պատրաստվել Եվրախորհրդարանի պատգամավորներուն նորնամակներ ուղարկելուն, ինչպես նաև մշակել օրենքներ եւ նախագիծեր, որոնք կփխին բացառապես Արևմտյան Հայաստանի շահերեն։ Արևմտյան Հայաստանի Բիտլիս նահանգի մեծ ցյունի արատեղումներու թաթարեն յետք փուրը բայկար գդարվի միջքյուղական եւ ծայրամասերու փակված ճանապարհները փանալու համար։ Փակված 294 բնակավայրերու ճանապարհներեն 274-ը փածվերեն։ Քաղաքի մեջ, որտեղ ցյունի հաստությունը դեղդեղ հասած է 3.5 մետրի, նույնպես փածվերեն փոխադրամիջոցներու համար, թեպի 20 քյուղեր տանող փակ ճանապարհներու փացման աշխատանքները կշարունակվին անխափան։ Նահանգապետարանի ինգիծ ցյունի թեմ բայկարի հատուկ վարչության խմբերը կրտնաչանգ աշխատին փակված քյուղական ճանապարհները փանալու ուղղությամբ Դարաձաշրջանային այցի շրջանակներուն Հայաստան ժամաները Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործոստ նախարար Մուհամմադ Ջաֆար Զարիֆը։ Այս մասին կդեղեկացնի Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարությունը։ Զվարթնոց օթանավակայան են թիմավորերը Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարի դեղակալ Գագիկ Ղալաչյանը։ Այնուհետև Իրանի արտաքին գործոստ նախարարը հանդիպել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Արա Այվազյանի հետ, հանդիպումը դեղի ունեցել է երկու երկրներու արտաքին գործոստ նախարարներու ընդլայնված կազմով։ Գողմերը քննարկել են դարաձաշրջանային վերջին զարգացումները սեպտեմբերին Արցախի մեջ Ադրբեջանի սանցազերծած ագրեսիային յետք։ Իրանի դարաձաշրջանի մեջ կարևոր երկիր է եւ մենք կհարկենք Իրանի մոտեցումները, որով անգգարուց է իր հարաբերությունները անմիջական հարևաններու հետ։ Այնուհանդերձ կուզեինք մեկ անգամ եւս շեշտել, որ միայն հարադեպ եւ փոլորի շահերը հասեակրող խաղաղությունը, որտեղ չի գան հաղթողներ եւ բարձողներ, կարող է հանգեցնել դարաձաշրջանի գայունությանը, նշած է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Արա Այվազյանը։ Իրանի արտաքին գործոստ նախարարի ղեկավարը նաեւ ընդունել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը վստահություն հայտնել է, որ երկու ստեկ չանկերով կարող ենք առավել ամրապնդել եւ զարգացնել մեր համագործակցությունը եւ հասնել մեր դարաձաշրջանի մեջ խաղաղության եւ գայունության։ Ավելի վաղ Զարիֆը նախ եղած էր Բաքու յետքը Ռուսաստանի Թաշնություն։ Դարաձաշրջանային այցի շրջանակներուն նախադեսված էր նաեւ այց Վրաստան ու Թուրքիա։ Թուրքիայի մեջ անհայտանցեր հերթական անգամ ռասիստական քրություններ կատարած են Ալիևի ներդուներու բադերուն։ Այս անգամ թեպքը պատահեր է երկրի հյուսիսարևմտյան Յալովա քաղաքին մեջ։ Յալովայի փահլար պաշտաղամասի Ալիևի ներում պատկանող 5 դուներու բադերուն անհայտանցեր գրած են X նշանն ու Ալևի քրությունը։ Քրությունը հայտնաբերած Ալևի բնակիչները թիմեր են ոստիկանություն։ Ոստիկանությունը թեպքի գաբակցությամբ սկսել է հետաքննություն։ Այդ քրություններու լուսանկարները տարածվել են սոցիալական ցանցերուն։ Թուրքիայի Արևմտյան Քյութահյա նահանգին մեջ ավիրել են Սուրբ Թորոս հայկական եկեղեցին։ Այս մասին քերարում կատարել է իրավաբաշխման Արլետ Նաթալիա Ավազյանը։ Անհայտնի է թուրքական իշխանություններուն հասեակրված ցուրքը նաթադություններով, գփոխանցե Արմենի հաբերը։
Դուք ընդհանրապես հարգանք չունիք պատմության նկատմամբ, հայերու պատմությունը ոչնչացնելով այս հողերու մեջ հայերու քոյությունն ալ կանտեսեք, քրած է իրավապաշտպանը։ Սուրբ Տորոսի եկեղեցին գարուցվել է Օսմանյան գայստրության Մուրադ Սուլթանի օրերուն, թեև եկեղեցին 1603 թվականի ջալալիական աբստամբության ժամանակ քանդվել է, բայց այնուհետև վերակառուցվել է։ Եկեղեցին ժամանակին ծառայած է նաև որպես հանդիսություններու սրահ, ապա ամբողջովին փակված է։ Հայաստանի Հանրապետության Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը մանրամասներ ներկայացուցել է հայկական վիրտուալ կամուրջը ձեռքերի վերաբերյալ։ Հակոբ Արշակյանը Facebook-ի իրեջին գդարած քրարմամբ կհիշեցնեն, որ 2020 թվականի օգոստոսի 3-ին մեկնարկեց Հայաստանի Հանրապետության Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ամենամասշտաբային ձեռքերներեն մեկը՝ հայկական վիրտուալ կամուրջը։ Անգշեշտ է, որ ծրագիրը նպատակ ունի դառնալու Հայաստանի տեխնոլոգիական համայնքը աշխարհին գաբող հարթակ, որը միևնույն ժամանակ հիմք կհանդիսանա աշխարհասփյուռ հայությանը տեխնոլոգիական համայնքի հետ միասնական փոխգործակցության համար։ Անհավել է, որ 2020 թվականի հունվարի 28-ին ծրագրի մասնակից հաղթող ընկերությունները իրենց արդատրանքը կներկայացնեն Սիլիկոնյան Հովդի Վենչուրային ընկերություններուն, ներթրողներուն։ Լավագույն ծրագիրները կստանան ներդրումները։ 2021 թվականի ծրագիրը կընդլայնվի, շրջանակներն ու մասնակցության թիվերը կգրկնապատվին։ Նախագիծը կիրականացվի Հայկական Բարեկորձական Ընդհանուր Միության Սիլիկոնյան Հովդի ներկայացուցչության հետ համատեղ եզրափակելու նախարարը։ Կոմպոզիտոր Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Տիգրան Մանսուրյանը հայ արտի դասական երաժշտության անվանի ներկայացուցիչներն է։ Տիգրան Մանսուրյանը ծնած է 1939 թվականի հունվարի 27-ին, 1947 թվականին ընտանիքի հետ հայրենաթարցեր է։ 1906 թվականին ավարտել է Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանը, 1965 թվականին կոնսերվատորիայի ստեղծագործական բաժինները, 1967 թվականին ասպիրանտուրան, 1967-1986 թվականներուն թասավանդել է նույն կոնսերվատորիայի մեջ, 1992-95 թվականներուն եղել է կոնսերվատորիայի ռեկտորը։ Մանսուրյանը քաղաքիդական նոր հիմքի վրա վերաձներ է Կոմիդասյանի սկզբունքները։ Անառաջիններն է հայտասական երաժշտություն ներմուծել կոմպոզիցիոն ժամանակակից հնարներ։ Անոր ստեղծագործությունները սերում են հայկական ժողովրդական երկարվեստեն ու հնագույն դաղերեն, որոնք ներկայացված են արտի երաժշտական լեզվով, բայցար արդահայտիչ մեղեթիներով ու հնչերանքներով։ Տիգրան Մանսուրյանի իր ստեղծագործություններով հարստացուցած է հայ եւ համաշխարհային երկարվեստի քանցարանը, բադիվ բերելով իր ժողովրդին։ Western Armenia TV-ի եթերով անվտանգության և կոնֆլիկտոլոգիա Եվրոպական ակադեմիայի և փաստավավերակրության միջազգային ակադեմիայի նախակահ դոկտոր պրոֆեսոր Սամուել Հակոբյանը անդրադարձավ Արցախի մշակութային ժառանգության պահպանման ու միջազգային հանրությանը ներկայացնելու կարևորությունը։ Տեսանյութը հասանելի է մեր գայքին և YouTube-յան ալիքին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Տիգրան Մանսուրյանի աշնան արևստեղծագործությունը։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։